ժամերի ընթացքում կասեցման նման հիմք գոյություն չունի, հետևաբար ժամկետը, որով անձը հեռացվել է նիստերի դահլիճի շարունակում է հոսել, անկախ այն հանգամանքից դատական նիստ ընթացքի միջը, թե ոչ։ Այս հարցի վերաբերյալ պալատի դիրքորոշումը կարևոր է, այնքանով, որ վերջին ժամանակաշրջանում բազմաթիվ են այն քրեակարգործերը, որոնցում դատարանի կողմից անպաստանելի նկատմամբ կիրառվում են սանկցիաներ նիստերի դահլիճի ցեղանում։ Պաստաբանների դահլիճը, պաստաբանները հաճախ հայտնում են այնպիսի իրավիճակում, ինչը և ես 14/07/2018 թվականին նշված դատարանում։ Հարգիշ ներկայացնելով ասեմ, որ պատասխանողը հետևել է այս առումով պալատի դիրքին հայտնել հստակ դիրքորոշում։ Այսքանը գործում առկայան հետևել ապացույցները, իրականացումները։ 14/07/2018 թվականի դատական սանկցիա կիրառելու մասին դատավոր ապետակշյան որոշումը, կից գրության, պալատի նախագահի որոշումը պարտապական վարույթ հարցելու վերաբերյալ, ծանուցումներ ուղմերին ուղարկված վարույթ ձեռնացնելիս իրավունքների և պատասխանատվությունների իրավիճակման վերաբերյալ ասման ընդունման հարկ, դատական նիստի վերծանումը, հաստատման հայտարարության կողմից ներկայացված բացատրությունները, ձայնագրման կրիչը, դատական նիստի տվել, նախապատրաստողի եզրակացությունը, որի գրեք ուղեք սողբերությունները և ծողությունները։ Այսքան պարոն Արմեն առաջարկման ձեզ ներկայացնել բացատրություններ, եթե այդպիսի կան, լավելում են ներկայացված։ Արգել անդաններ, ամբողջությամբ նախագահով ներկայացրեց, ուղղակի ես մի երկու շեշտադրում եմ ուզում անել, շատ չծանրաբերն եմ ուծես։ Դե արդեն ասացի, դատարան ունիքը հայտնել էր, որ ես կարող եմ դատական իստերի դահլիճը լքեն, և ես եմ դարել եմ, կարծում եմ, որ ես իրավունք ունեի հետևել դատարանի կողմից ինձ տրված պարզաբանմանը, և ես դարել եմ։ Այստեղ նույնիսկ ավելացնեմ, որ հեծանումը դատական նիստի ես ներկայացրել էի կարգապահական գործը նախապատրաստողին, այստեղ նույնիսկ դատարանը այսպիսի արտահայտություն վերջում տվել, երբ որ ես ասում դուք ասեցիք, որ իմ իրավունքն է, չէ, դուք ասեցիք, որ դա իմ իրավունքն է, դատարանը ասեց հեռացե դուրս եկեք, դե ինձ ասած պետք է ներս մնայի, միգուցե կլիներ ավելի մեծ խախտում, քան դուրս գա։ Երկրորդը, որ դատարանը խորհրդարանական սենյակ չի հեռացել։ Բայց ես այստեղ մի առաջարկ էի անել, նախագահողը դա ներկայացրեց, ուզում եմ մի փոքր մանրամասն։ Տեսեք, սա այս կարգապահական վարույթի շրջանակներում նաև նշանակություն ունի, թե ես արդյոք ճիշտ էի, երբ որ դատարանին ասում էի, որ իմ պաշտպանյալը հեռացվել է դատական նիստերի դահլիճից 7 օր առաջ, և այդ 3 ժամը, որով ինքը հեռացվել է, 3 ժամը վաղուց լրացել է։ Իսկ սա իմ կարգապահական վարույթի առումով նշանակություն ունեցող իրավական բանավեճ է, թե ես էի ճիշտ եմ իրավիճակում, թե դատարանը։ Այսինքն, այս բանավեճի շրջանակներում ես գտնում, որ պալատի խորհուրդը լիարժեք իրավունք ունի իր սեփական դիրքորոշումը արտահայտել այս հարցի վերաբերյալ, դուրս չգալով ամենևին իր լիազորությունների շրջանակներից։ Եվ ես իմ դիրքորոշումը, որ 3 ժամը, դա միայն նիստերի ժամանակվա 3 ժամը չի, այլ ընդհանրապես ինքը պետք է հաշվելի, սկսած հեռացնելու պահից, ընդհուպ մինչև մյուս նիստի էլ պահ, երբ ընդ հարց առաջանում։
Իմ հաստարկը հետևյալն է։ Դատաբարական ժամկետների ընթացքը ընթատվում է միայն կասեց, այսինքն այն ինչ որ մեզ ասում են, որ միայն դատական նիստերի ժամանակ է ժամկետը ընթանում, դա նշանակում է մեզ ասում են, որ մնացած ժամանակ այդ ժամկետը կասեցվում է, չէ՞, ստեղծյալ դա է, չէ՞, իրավաբանական լեզվով իրենք հետ են ասում, չէ՞, բայց ժամկետի կասեցման նման հիմք քրեական դատավորության լեզվում չկա։ Ժամկետի կասեցում հասկացություն նաև քրեական դատավարության օրենսգրքում կա, բայց ժամկետի կասեցման նման հիմք չկա։ Եթե ժամկետի կասեցում չկա, ուրեմն այդ ժամկետը շարունակում է հուսալ, իսկ դու ես հաստարկը իրավունք ունի քննարկելու։ Եվ իսկում է, որ մեր փաստաբանները հաճախ ես խնդիր ունենում են, նաև արժի սա քննարկել, և երրորդը այս կարգապահական գործին վերաբերող խնդիր է սա, և ես կարծում եմ միգուցե պալատի խորհրդը անհրաժեշտություն գտնի այս կարգապահական գործի շրջանակներ իր սեփական գնահատականները։ Հայտարարության փոխանալում են դիտակ միաց դերակետ, որ 2017 թվականի օգոստոսի 14-ին նախագահների խորհուրդը դարձել է համապատասխան որոշում, որտեղ որ ստեղծան այդ հարցին հարադարձել են, որ ես մեջ բերեմ, նախագահների խորհուրդը մարդու-իրավունքների պաշտպանը դիմել, մենք դիմել ենք մարդու-իրավունքների պաշտպանին, եթե չեմ սխալվում, այնպես էր։ Դատական օրենսգրքի 67-րդ հոդվածի 2-րդ մասով դա քրեական դատավարության օրենսգրքի 214-րդ հոդվածի 2-րդ մասը համարված նիստերի դահլիճից հեռացնել դատական սանկցիի իրավման համար նախատեսված ժամկետը սահմանված է դատական նիստի ժամանակահատվածով։ Սա ես ուղղակի մեջ բերեցի նշված որոշում։ Գիտեմ, Հարգելի նախագահ, ես այդ որոշման մասին գիտեմ, ես կարող ես ինքս համաձայն չեմ այդ որոշման հետ, և իմ հաստարկները, օրինակ, այն հաստարկները, որոնք որ ես այսօր այստեղ ներկայացնում եմ, կամ որը որ ես իմ բացատրությունների մեջ ներկայացրել եմ, այդ որոշման մեջ ոչ մի ձևով արտացոլված չեմ, հետված չեմ, ընդհանրապես շոշափված չեմ։ Նկատում ունենալով, որ դատարանների նախագահների խորհրդի որոշումները օրենքի մեկնաբանության առումով կրում են խորհրդատվական բնույթ, ես կարծում եմ, որ միգուցե պալատի խորհուրդը իր սեփական տեսակետը ուզի արտահայտ։ Պարտավոր չի, ես դա հասկանում եմ, բայց սա իմ առաջարկն է, և նաև իրադարձություններից նորից կրկնում եմ, դուրս եկած չի լինի, եթե իր սեփական գնահատականները տա։ Խորհրդի անդամները հարցեր ունեն, անհրաժեշտություն գտնում եք դատական նիստի ձայնագրառումը հրապարակին այս պահին, թե կարող ենք լսել դա քաղաքական սենյակում։ Եթե կողմը Եթե կողմը դեսանք նոր։ Կողմին դեսանք է տալու կարծիքը։ Ես այդպեսի անհրաժեշտություն չեմ տեսնում, արդի է նախագահ։ Խորհրդի անդամները ես առաջարկում ծածկեմ քաղաքական սենյակում կանոնը։ Եթե առանձնություններ չկան, այս առումով առաջարկում եմ ուրեմն անվանել գործիքնությունը դրանա քաղաքական սենյակ 15-րդ որոշումը հասնելու համար։ Հագայից նոմերս 2017 թվականի թիվ 10056 որոշման պաստական Հայկալումյանի նկատմամբ հասարակական բարձրագույն կարճ է։ Պալատի աշխատակազմի ղեկավարը ասել որոշման մասին իրազեկել կողմերի դասնեմ, որ այն կստանում 20-րդ ընթացքում և մենք ամսաժամկետում կարող է քննարկել։ Ինչ տարի կարող ենք ապացուցել։